ճիշտն ասած, եթե ես սովորաբար աշխարհիկ մարդկանց ասենք որակումներին որպես կանոն աշխատում եմ չպատասխանել, բայց եթե որակումներ են հնչում իմ հասցեին հոգևորական անձանց կողմից, այս մասով ճիշտ չեմ գտնում, որ անպատասխան թողնեմ, մասնավորապես ասենք Կոմիտաս վարդապետի եւ Տեր Վահրամ Մելիքյանի շուրթերից հնչած այն խոսքերը, թե ես ծառայում եմ օտար եւ մութ ուժերին, ճիշտ եմ գտնում, որ պատասխան տրվի, որովհետեւ սա մի քիչ արտառոց է ինձ համար եւ իսկապես տեղը պետք է դրվի։ Ես ուզում եմ շատ կարճ նախ անդրադառնամ մեր եկեղեցու պատմության այն իր պատմության ամբողջ դարի ընթացքում ուղեկցած այն երևույթին, որ մեր կաթողիկոսները ոչ միայն Էջմիածնի, այլև մյուս կաթողիկոսները իրենց տարբեր նստավայրերը ունենալով, ուրեմն միշտ նույնիսկ պետականության գոյության պայմաններում իրենց շատ ավելի բարձր են դասել, քան ասենք թագավորներին, այսինքն եկեղեցին ոչ թե ինքն իրեն չափից դուրս կարևորել է, երբ որ մենք պետություն չենք ունեցել եւ իր խոսքով պետական գործառույթները վերցրել է իր վրա, այլ մինչև իսկ երբ որ մենք պետություն ունեինք, եկեղեցին նորից իրեն միշտ ավելի բարձր է դասել։ Օրինակ, Անիի մայր տաճարը ունի շինարարական արձանագրություն, այդ արձանագրության մեջ սովորաբար արձանագրություններում ինչպես է լինում, նշված է լինում, թե ում թագավորության օրոք, ում հայրապետության օրոք, սովորաբար ասենք, բայց տեսեք, Բագրատունյաց թագավորություն եւ Գագիկ առաջին թագավոր, որը արքայից արքայի տիտղոս ուներ, շահանշահի, այսինքն, եւ ինքը թագավոր էր հայոց եւ վրաց, բայց Անիի մայր տաճարի հենց շինարարական արձանագրության մեջ նախ հիշատակված է Սարգիս կաթողիկոսի անունը եւ ապա միայն, այսինքն ստորադասված արքայից արքա Գագիկ թագավորի անունը։ Այսինքն նշում է, թե եկեղեցին ում օրոք կառուցվեց, թագավորը ստորադասված է հիշվում։ Էլ չեմ խոսում արդեն այն ժամանակների համար, երբ որ մենք կորցրել էինք մեր պետականությունը եւ այն ժամանակ արդեն մեր հոգևոր կառույցի պետերը, մեր կաթողիկոսները ինչպես էին ծառայում օտար եւ մութ ուժերին։ Օրինակ, Կիրակոս կաթողիկոսը 15-րդ դարում պատմում է այն մասին, սա Թովմա Մեծոփեցու աշխատությունից է, պատմությունից է, թե ինչպես մեր կաթողիկոսները իր խոսքերով եմ ուզում ասեմ, հենց պատմիչի խոսքերով, սեփական հոտի անհակ կեղեքումները, որոնց պատճառով շատերը մահմեդականություն ընդունեցին, ուր էր հասցրել սեփական հոտի կեղեքումները, ոչ թե թշնամու մահմեդական տիրակալների պարտադրանքով, մահվան սպառնալիքով, այլ մեր կաթողիկոսների անհակ կեղեքումների արդյունքում հոտի որոշ զանգվածներ փրկվելու համար, ազատվելու համար այդ անիրավ կեղեքումներից ընդունում էին մահմեդականություն, կամավոր մահմեդականություն ըստ էության։ Մենք սովորենք բռնի մահմեդական պատմությունները, առհասարակ մեզ վկայությունները հիմնականում որ թողել են, դրանք ավելի, բայց օրինակ 15-րդ դարում այդպիսի վիճակ էր։ Սա Կիրակոս կաթողիկոսի խոստովանությունն է կարծես։ Նույն 15-րդ դարում օրինակ Աղթամարի Զաքարիա կաթողիկոսը կար, որը այս դեպքում արդեն Առաքել Դավրիժեցու պատմության մեջ կարդում ենք հետևյալը, որ կաթողիկոսը ներկայանում է Աղթամարի Զաքարիա կաթողիկոսը ներկայանում է Թավրիզի Ջահանշահ Փադիշահին, Թավրիզի տիրակալին, Ատրպատականի տիրակալին,
եւ ինչպես պատմիչն է ասում, բազում ընծաներով եւ ըստ էության այդ կաշառքի դիմաց ստանում է Էջմիածնի կաթողիկոսությունը։ Պատմիչի խոսքերով ասած, Փադիշահը ետ սմապարքև կաթողիկոսությունն Սուրբ Էջմիածնա։ Այն ընծաները, որ Զաքարիա կաթողիկոսը հավաքել էր, այդ բազում ընծաները, սա հենց սեփական հոտի կեղեքումների արդյունքում էին հավաքագրվել եւ որոնց միջոցով կաշառելով Թավրիզի տիրակալին Աղթամարի կաթողիկոսը 1461 թվականին հայտնվում է, դառնում է Էջմիածնի կաթողիկոս։ Մեր կաթողիկոսները դարեր շարունակ ամբասիր ծառայություն են մատուցել Հայաստանը նվաճած, հայ ազգին ստրկական վիճակի հասցրած տարբեր տիրակալների։ Պոլսո պատրիարք, որ հետո դարձավ ամենայն հայոց կաթողիկոս, Գևորգ IV օրինակ, երբ դեռ Պոլսո պատրիարք էր, իր ամբասիր ծառայությունների համար սուլթանին պարգևատրվեց օրինակ սուլթան Աբդուլ Ազիզի կողմից 1861 թվականին պարգևատրվեց շքանշանով, սուլթանական շքանշանով, որի վրա պատկերված էր կիսալուսինը։ Նրանք, ովքեր վարժ են եւ առհասարակ կիսալուսինը պատկերացնում են մզկիթների կամ մինարեների գագաթին, գմբեթի ծայրին, սխալվում են։ Պիտի հաշտվենք այն իրականության հետ, որ կիսալուսինը շատ հաճախ զարդարել է ամենայն հայոց կաթողիկոսների կամ պատրիարքների, հոգևոր առաջնորդների կուրծքը իրենց ամբասիր ծառայության համար։ Իդեպ այդ նույն շքանշանից Հովհաննես Այվազովսկին, մեր մեծանուն ծովանկարիչը, երբ որ ստացել էր նույն Աբդուլազիզ սուլթանից, այդ շքանշանը կախ էր տվել իր Ռեքս անունով շանվզից եւ շրջում էր հասարակական վայրերում։ Նույն կաթողիկոսը, նույն Գևորգ IV, երբ որ արդեն եղավ 1866 թվականին ձեռնադրվեց կաթողիկոս, ընդամենը մի քանի տարի անց այս անգամ արդեն ցարական ցարի կողմից 1871 թվականին պարգևատրվեց օրինակ Ալեքսանդր Նևսկու շքանշանով։ Հետարքիր է, չէ, Օսմանյան տիրապետության տակ Պոլսո պատրիարքը պարգևներ էր ստանում իր ծառայությունների համար, սուլթաններ վարձահատույց լինում, երբ որ կաթողիկոս էր, նույնպիսի համանման ծառայությունների համար վարձահատույց էր լինում ցարը։ Ես կարծում եմ շատ միամիտ պետք է լինենք, ավելին տխմար պետք է լինենք կարծելու համար, թե այդ շքանշանները սուլթաններից կամ ցարերից, օրինակ Գևորգ IV-ին տվյալ պարագայում, տրվում էին սեփական հոտին ծառայելու համար։ Դրանք տրվում էին սեփական հոտին կեղեքելու, սեփական հոտը կախվածության ճնշված ստրկական վիճակի մեջ, կայուն ստրկական վիճակի մեջ ապահովելու եւ նման ծառայությունների համար։ Սա ինքնին հասկանալի է։ Ռուսական շքանշաններ, օրինակ, այս անգամ ասենք Սուրբ Վլադիմիրի շքանշան, օրինակ 1848 թվականին այդպիսի շքանշանով պարգևատրվեց Ներսես Աշտարակեցին։ Նորից եմ ասում, միամիտ չենք կարող լինել եւ պարզից պարզ է, թե մեր կաթողիկոսները Հայաստանը նվաճած օտար պետությունների սուլթաններ ու թագավորներ նրանց կողմից ինչ ծառայությունների համար էին
պարգևատրվում։ Աղթամարի կաթողիկոսներից վերջինը Խաչատուր կաթողիկոսը, որի կիսանդրին մարմար քարից կերտված է, գլխի մասը ջարդել են, բայց մնացած հատվածը ամբողջական է եւ պահվում է Վանի թանգարանում։ Կաթողիկոսը վախճանվել է 1895 թվականին, շատ երկար, մոտ 30 տարի աղթամարի կաթողիկոսությունն է վարել։ Այս կաթողիկոսի կուրսքը օրինակ ոչ թե մեկ սուլթանի, իրարահաջորդ սուլթանների կողմից ուրեմն ստացած տարբեր շքանշաններ են զարդարում, ամենը կիսալուսիններով։ Ունենք լուսանկարը, եթե մեկը Վան է այցելում, Վանի թանգարանում կարող է կաթողիկոսի արձանը տեսնել, այդ շքանշաններն էլ, եւ թուրքերը հիմա այդ արձանը իրենց հարազատ է, աչքի լուսի պես պահում են, թանգարան են դրել, հենց մենակ նրա համար, որովհետեւ տեսնում են, իրենք երևի նույնիսկ չեն իմանում դա ում արձանն է, բայց տեսնում են, որ մի արձան է, որի կուրծքը այդ անձնավորության բազում կիսալուսիններով զարդարված սուլթանական շքանշաններ են զարդարում, եւ անշուշտ իրենց համար դա արժեքավոր է եւ պահպանում են Խաչատուր կաթողիկոսի արձանը։ Տեր Վահրամի լուսանկարը կայքի մեջ ինձ հետաքրքիր էր էլի, ուրեմն լուսանկարը, տեսեք, Տեր Վահրամ Մելիքյանը Էջմիածնի խոսնակն է։ Ես նորմալ եմ գտնում, երբ որ նման անձնավորությունը, երբ որ իր լուսանկարն է դնում եւ մի ֆոն էլ կա, ինչ որ մի հետին պլանում ինչ որ պատկերներ, դա լինի օրինակ Մայր տաճարի Էջմիածինի ուրեմն պատկերը։ Միշտեր հետաքրքիր է էլի, օտարը ինչպես է ձգում մարդուն, հայ հոգևորականին, ինչ հարազատ է օտարը։ Տեր Վահրամ, ամոթ կլիներ, եթե Մայր Աթոր Սուրբ Էջմիածնի պատկերը ձեր թիկունքում լիներ, ձեր նկարինքից, չէ որ դուք այդ կառույցի պաշտոնյան եք եւ պաշտպանը, խոսնակը։ Չգիտեմ, ինչու է մեր հոգևորականությունը օտարն այդքան հարազատ, ձեր լուսանկարում, հետին պլանում, չեմ անում, գուցե Փարիզյան տեսարաներ, գետ կար, գուցե Սենաներ, օտար եվրոպական ինչ-որ քաղաք։ Շատ ենք սիրում օտարը, բայց ինձ համար օրինակ հանդուրժելի չէ, երբ որ պարզ մահկանացուն է օտարասեր, անշուշտ հայ առաքելական եկեղեցու դաստիարակության արդյունքում, դեսա մի կերպ գուցե ստիպված ենք հաշտվել, բայց երբ որ այդ կառույցի սպասավորն է օտարասեր, սա արդեն հանդուրժելի չի։ Ուրեմն բերված օրինակները արդեն ես կարծում եմ լիոլի ապացուցեցին կամ ես կարողացա ցույց տալ, որ մի կառույց, որի գահակալները տարիների եւ դարերի ընթացքում հլու հնազանդ ծառայել են մեզ նվաճած օտար երկրների ցեղերի ղեկավարներին, սուլթաններին, ցարերին, չգիտեմ, խաներին, այս կառույցի ներկայացուցիչը բարոյական իրավունք չունի, ոչ թե ինձ, որևէ մի հայ մարդու օտար եւ մութ ուժերին ծառայելու մեղադրանք ներկայացնի։ Կաթողիկոսների հուշերիս մեջ ես մի վրիպում եմ թույլ տվել եւ հետո եմ անդրադարձել, որ դա նույնպես կարեւոր էր։ Դա հանդիպում չէր, ես չեմ հանդիպել կաթողիկոսին, հանդիպման փորձ էր։ 97 թվականին Թիֆլիսի հայ համայնքի ներկայացուցիչ տիկին Եկատերինա Կարապետյանը եկել էր Երևան։ Ես արդեն մի քանի տարիներ էր, որ ճանաչում էի տիկնոջը 70 անց կին բերել էր իր հետ դեռ Վազգեն վեհափարի ժամանակներում Թիֆլիսից տարբեր խնդիրների հայ համայնքին հուզած
տարբեր խնդիրների, հիմնականում եկեղեցիների հետ կապված բողոքներ, ահազանգեր, տարբեր ուրեմն գրություններ, դրանց կրկնօրինակներն էր բերել եւ նույնիսկ որ ամենը փոստով էին ուղարկել, փոստի այդ կտրոնները կուտակած մի ամբողջ տրցակ բերել էր։ Մի օր ուրեմն զանգեց, դա 97 թվականն էր եւ ասեց ես Էջմիածին պիտի գնամ, խնդրեմ եթե ժամանակ գտիր եւ ինձ ուղեկցիր, մենակ չգնամ Էջմիածին, այսինչ հարցով, ուզում եմ ներկայացնեմ այս ամենը, ասեց վեհապարին, Գարգին առաջինն էր այդ օրերին, ես ասացի, որ ես չեմ կարծում, որ գնանք Էջմիածին, վեհապարը զբաղված կլինի, գուցե այդ օրս კი Էջմիածնում չի լինի, ով գիտի, իմ կարծիքով վաղօրոք ժամադրություն հարկավոր կլինի, այդ հարցը մինչև չլուծենք, իմաստ չունի Էջմիածին գնալ։ Եկատերինա Կարապետյանն ինձ ասեց, որ կիրակի օր էր, լավ հիշում եմ, այդ զանգը, որ ինձ ուրեմն ստացել էի, ասեց ես հենց այսօր հանդիպել եմ Արարատյան թեմի առաջնորդին, որ մեր ներկայիս կաթողիկոսն էր այն օրերին Արարատյան թեմի առաջնորդը, եւ ինձ թեմի առաջնորդը խորհուրդ է տվել, որ վաղը գնամ երկուշաբթի օր եւ ասել է վաղը գնացեք, ձեզ կընդունի։ Խնդրում եմ ինձ ընկերակցես, վաղը միասին գնանք։ Այդ խոսքը որ ասեց, ճիշտն ասած նորից, որտեվ ուղղակի կաթողիկոսի հետ կամ կաթողիկոսի այդ վեհարանում պաշտոնյաները կան վերջապես, որ ժամադրություններն են ընդունում եւ նշանակում, չէր վերցված, մի քիչ կասկածանքը մեջս կար, բայց ամեն դեպքում ասեցի, որ մարդը Թիֆլիսից եկել հասել է Երևան եւ հիշում եմ շատ զբաղված էի, բայց բարոյապես ուղղակի ճիշտ չգտա, որ ես Երևանից Էջմիածին զլանամ ուղեկցել, երբ որ մարդ Թիֆլիսից է եկել եւ եկել էր հայ համայնքի հանձնարարականով բազմաթիվ տարիներից կուտակված խնդիրները հավաքած ամբողջ գրությունների կրկնօրինակները։ Վերջապես երկուշաբթի օր առավոտյան մենք Էջմիածին մեկնեցինք, հասանք Էջմիածին, մտանք Մայր տաճարի տարածքը, երբ որ հասանք Մայր տաճար, Տիկին Կարապետյանը ասաց մի պահ կանգ առավ Մայր տաճարի մուտքի մոտ զանգակատան մոտ, ասեց ուզում եմ որոշել եմ այստեղ մոմ վառեմ, բայց ով գիտի, գուցե րոպեն էլ կարևոր է, վերադարձին մոմ կվառեմ, դեռ գնանք մեր էս ինչի համար եկել եմ այս խնդիրները դեռ սրանք են կարևոր, ուրեմն գուցե րոպեն կարևոր է, ուրեմն մոտեցանք դարպասին, կից մի փոքր շենք կա, մեկ հարկանի, փոքր բացվածք ունի, լուսամուտ, որ պահակը կա ներսում, հիշում եմ մի տարեց մարդ էր, հեռախոս կար իր ձեռքին, ուրեմն ես ներկայացրեցի տիկնոջը, ասացի Թիֆլիսից է եկել, հայ համայնքի հանձնարարականով, բազմաթիվ խնդիրներ են կուտակված, նույնիսկ Վազգեն վեհապարի ժամանակներից ուղարկված նամակների կրկնօրինակները բերել էր, ամբողջ այդ փոստի կտրոնները մի տասնյակ ուրեմն գրություններ, Տիկին Կարապետյանն ասում էր, որ այս ամենը անպատասխան են մնացել, տարիներից ի վեր, եւ հիմա ինձ ուղարկել են, ես ստանձնել եմ եւ խոստացել եմ, որ ինչ է լինի, ինչ գնով է լինի, անձնապես պիտի հանդիպեմ, կընտրեմ 2-3 ամենակարևոր եւ ավելի արդիական նյութերը, դրանց շուրջ միայն կխոսեմ, մնացածը արձերն այս կրկնօրինակները ամեն դեպքում կփոխանցեմ կաթողիկոսին, բայց խնդիրները անցած ժամանակի են արդեն, որ ամեն դեպքում ունենա, թեև պիտի որ ունենային, որտեվ փոստով է ուղարկված եղել ժամանակին, մի խոսքով ուրեմն ներկայացրեցինք այս ամենը պահակին, պահակը հեռախոսը վերցրեց եւ հիշում եմ անունը, ում հետ որ խոսում էր, Հայր Արտակ, ուրեմն կապվեց վեհարանի պատասխանատուն էր, ներկայացրեց խնդիրը եւ
պատասխանը եղավ, որ թող սպասեն։ Նախ ներողություն եմ խնդրում, նախ ասվեց, որ թող գրությունները ամենը թողնեն ձեզ մոտ, մենք հետո կվերցնենք։ Տիկինը Պահակը նույնը փոխանցեց տիկնոջ, տիկինը ասեց տարիներ փոստով ուղարկվել է եւ մեզ հիմա ինձ չի բավարարում, ես պիտի թեկուզ 3 րոպե, թող ինձ ընդունի 3 րոպե, 1-2 հարց նույնիսկ, անձնապես պիտի հանդիպեմ, ես պիտի պատասխան տամ Թիֆլիսում մեր հայությանը, երբ որ ուղղակի սպասում են ինձ, ես չեմ կարող վերադառնալ եւ ասել, որ ես էլ չեմ հանդիպել։ Եվ չհամաձայնեց գրությունները թողնել Պահակի մոտ փոխանցելու պայմանով, չհամաձայնվեց եւ ասեց հայրարտակ այդ դեպքում պիտի սպասեք։ Դե բնականաբար պիտի սպասեինք, ես ինքս էլ մտածում էի, որ եւ մենք ասացինք, որ մենք կսպասենք այնքան, ինչքան հարկավոր կլինի եւ միայն խնդրում ենք, որ չմոռանաք, որ հյուրեր կան եւ սպասում են եւ որ ժամին էլ որ լինի լուր տվեք, որ մենք ուրեմն այսինքն Տիկին Եկատերինա Կարապետյան որ ներս մտնի։ Անցավ 1 ժամ, անցավ 2 ժամ։ Պահակի մոտ ուղակի կանգնած ենք, Պահակի հետ ենք զրուցում, այդ ընթացքում Եկատերինա Կարապետյանը էլ ինչ ասեք, որ չպատմեց, այսինքն Պահակը արդեն ամբողջ Թիֆլիսահայ համայնքի դարդ ու ցավին, այսպես ասած, մինչև վերջ իրազեկված էր արդեն, նստելու տեղ էլ չկար, այդտեղ կանգնած էինք սպասում, գոնե մի նստարան չկար, տարեցկին էր 70-նանց եւ ես անդադ թե մտածում էի, որ գնանք այնտեղ մի քիչ ավելի հեռուները նստարան կա, բայց նույն ժամանակ իրեն էլ առաջարկում էի, որ Տիկին Կարապետյան, այսքան կանգնած եք, գնանք մի քիչ հանգստանանք, ասում էր, բա որ հենց այս րոպեին զանգեցին։ Ով գիտի, չէ, իրավունք չունենք այստեղից հեռանանք։ Կսպասենք ոչինչ։ Անցավ 3 ժամ։ 3 ժամ էր անցել արդեն։ Պահակին մոտեցանք եւ ասեցինք, Պահակի հետ զրուցելու ժամանակ ասեցինք, միգուցե մի հատ հիշեցման կարգով մի զանգ եւս անեք։ Հայրարտակից գոնե իմանանք, եթե որ օրինակ ժամ է վերցրել եւ դա, ասենք մի 3 ժամ հետո է, լավ ինչ ենք այդտեղ կանգնած։ Գնանք զբոսնենք, մի քիչ կնստենք, Տիկին Կարապետյան ուզում էր մոմ վառեր մայր տաճարում։ Վերջապես կշրջենք, մի քիչ կհանգստանա, մեր նշանակված ժամին կգանք։ Եվ դա էր արդեն մեր միտքը, որ ուղղակի ճշտենք, թե արդյոք ժամադրություն կա, որ ժամի համար է։ Պահակին խնդրեցինք, նորից կապվեց։ Գիտեք, հեռախոսը այնքան բարձր լսելի էր, ինքը որ Պահակը խոսում էր, դեռ առաջին զանգի ժամանակ դա արդեն նկատել էինք, ինչ որ խոսում էր, մենք կողք կանգնած լսում էինք, թե հայրարտակը ինչ է պատասխանում։ Ուրեմն նորից մոտնենք եւ երբ որ միացավ հեռախոսը, Պահակը ներկա ասեց, որ Թիֆլիսից եկած այդ կինը դեռ սպասում է եւ այդ տղան, որ ուղեկցում է, իրենք երկուսով դեռ սպասում են, արդյոք Վեհապարի հետ ժամադրություն ճշտվեց, կընդունի, երբ կընդունի։ Ուրեմն հեռախոսի մեջ լսեցինք հետևյալ շատ պարզ, մոտ էինք կանգնած, շատ պարզ լսվեց հետևյալը. Արա դրանք հլը տեղ են, արա դե ասա ռադլեն գնան է, ճիշտ ես խոսքերը։ Տիկին Կարապետյանը ակնթարթի մեջ մի բան որ արեց հետևյալն էր։ Հեռախոսը Պահակի ձեռքին էր։ Ինքը մոտեցավ ուղղակի Պահակին ավելի մոտ, որ իր խոսքը լսելի լինի, եւ երևի մի քանի շատ փոքր տարածության վրա միայն ասաց հետևյալը. ապրես տղա ջան, ապրես։ Ավարտվեց մեր սպասումները, դարպասի առջև կանգնած, հրաժեշտ տվեցինք Պահակին, որ շատ նեղված վիճակում էր, մարդկայնորեն Պահակը շատ էր նեղվել,
Հրաժեշտ տվեցինք եւ քայլեցինք դեպի մայր տաճար, որտեղ որ ուզում էր ի սկզբանե տիկին Եկատերինա Կարապետյանն ուզում էր մոմ վառել։ Լուր ենք հասել, ես խոսք չունեի, ես ինքս ինձ շատ վատ էի զգում։ Կարծես ես էլ իմ մեղքի բաժինը ունեմ, որ մենք այդպիսին ունենք։ Մարդը հարյուրավոր կիլոմետրեր իր առաջացած տարիքին ճանապարհ է կտրել։ Ինչ հույսով եկել հասել եւ ինչպես վերջացավ։ Երբ որ հասանք զանգակատան մոտ, կանգնեց։ Ես սպասում եմ, որ հիմա պիտի մտնենք եկեղեցի։ Դուրսը կանգնած ենք։ Չի խոսում։ Անցավ մի քանի ակնթարթ։ Ասեց. Ես էստեղ մոմ չեմ վառի։ Ասեց։ Ու առանց ինձ սպասելու ինքը առաջ գնաց, ես հետևեցի իրեն եւ դուրս եկանք վանքից, դուրս եկանք Էջմիածնից, հասանք Երևան։ Սա ակամա հիշեցի այս դրվագը, սա կապ չունի, բնականաբար սա հանդիպում չէր, հանդիպման փորձ էր, բայց հիշեցի նորից այս ընդհանուր կաթողիկոսներին վերաբերող հուշերիս ծիրին մեջ, հա, ինչպես սիրում են ասել մեր հոգևորականները, որ նույնպես շատ ծանր, ողջ է Եկատերինա Կարապետյանը 80-ին մոտ ողջ է հիմա, շատ ակտիվ է, մեր հայկական պատմական հուշարձանների կամավոր պաշտպանն է Թբիլիսիում, ուշի ուշով հետևում է գերեզմաններին, Վերայի գերեզմանոցի, որտեղ վերաթաղումներով վրացացնում են այդ գերեզմանոցը, ամեն մի հայկական տապանակարի, հայ հանգուցյալի գերեզմանատեղի համար կյանք է տալիս, պատերազմ է անում, գիտեմ մինչև հիմա հակառակ իր առաջացած տարիքին, ինչ գործերի մեջ է, չի ուսատվել, իր գործում մասնակցությամբ էր, որ Ալեքսանդր Մանթաշյանի աճյունը վերահուղարկավորվեց վանքի ոտատակ մի վայր էր դա, այդ տեղից գիտեին, որ տեղեր ուրեմն իր գլխավորությամբ այդ գործը կատարեցին, այսինքն ազգային դաշտի մեջ շատ ակտիվ անձնավորություն էր եւ է, բայց ինչն է, որ ինձ ակամա ստիպեց, որ այս պատմությունն էլ հիշեցի ու պատմեցի, ուղղակի ես ուզում եմ այս վերջին հուշերը, որ մեր կաթողիկոսներին էր նվիրված, ամփոփելով, սա էլ հավելյալ անշուշտ այս պատմությունն էլ, ամփոփելով ուզում եմ ասել հետևյալը, որտեվ հարցեր կան, որ տրվում են եւ օրինակ ինչու հիմա նպատակն ինչ է, այդ հուշերը ինչի էր պետք առհասարակ պատմել։ Ես մենակ մի նպատակ ունեմ, այո, աննպատակ չեն այս հուշերը հիմա պատմելը, մի օր պիտի պատմեի անշուշտ, բայց երբ էլ որ պատմեի, նպատակը գիտեք որն է։ Ես չեմ ուզում, որ մեր կաթողիկոսները, գալիք կաթողիկոսները գոնե, լինեն այնպիսին, ինչպիսին ունենք կամ ունեցել ենք։ Ես այս պատմությունները, երբ որ պատմում եմ, թաքուն մեջս մի հույս եմ պահում, որ մեր օրյա կաթողիկոսները, լինի Կիլիկիո, լինի Էջմիածնի, օրինակ, այս պատմությունները լսելով մի քիչ կկարևորեն համեստությունը, մի քիչ ավելի իրենց իսկ հոտին կմտածեն, որ այդքան կտրված որ կան, ճիշտ չի, իրենց իսկ հոտին ավելի մոտ կպահեն իրենց, ավելի մոտ եւ ավելի համեստ։ Մի բան, որ եթե ես բացասական եմ ներկայացրել իմ հուշերիս մեջ, հենց այս երևույթներն եմ նկատել, անհամեստությունը,
ժողովրդից սեփական հոտից կտրված լինելը, այս վիճակը ինձ չի գոհացրել։ Ես ուզում եմ, որ մենք ունենանք ժողովրդական ազգային կաթողիկոսներ, որոնց համար սեփական հոտի հոգսը գերագույն խնդիր կլինի, որոնց կյանքը ամեն ապրած օրը սեփական ազգի համար կլինի, ոչ թե անձնական կամ այն կառույցի, որի պետն են իրենք, դա բավարար չի։ Իմ թաքուն հույսերս, որ մեջս ունեցել եմ եւ երևի դրանց դրդմամբ էլ կաթողիկոսներին նվիրված այս հուշերի շարքը հրապարակել եմ, այսինքն հանրության սեփականությունն եմ դարձրել փաստորեն, հենց եթե մի նպատակ է հետապնդել, հենց սա է։ Իհարկե ես ով եմ, որ բան պիտի սովորեցնեմ, բայց եթե մի կաթիլ, ուղղակի նույնիսկ թեկուզ վրդովվելու պատճառով կամ չգիտեմ, եթե ես դրդել եմ, որ մեր գործող կաթողիկոսները, մահացածները մահացել գնացել են, գործող կաթողիկոսները, թե իրենց եւ թե մահացած կաթողիկոսների հուշերից հետ կապված, եթե մի կաթիլ համեստություն ավելացնելու ճանապարհին օգուտ կքաղեն, ես լիուլի բավարարված կլինեմ, որովհետև դրանից ոչ միայն մեր ազգը կշահի, այլև մասնավոր հենց իրենք կշահեն, որտև կլինեն ավելի ժողովրդական։ Համեստությունը իր հետևից բերում է ժողովրդականություն։ Մենք դրա պակասը զգում ենք։ Ճիշտն ասած, մենք դրա պակասը զգում ենք ոչ միայն մեր հոգևորականության կեցվածքի մեջ եւ իրենցից ենք սպասում, մենք նաեւ աշխարհիկ առաջնորդներից սպասում ենք նույն կեցվածքը։ Մեր աշխարհիկ առաջնորդներն էլ ցավոք սրտի համեստությամբ չեն փայլում, մեղմ ասած, մեծ մասամբ, բոլորի համար չի։ Հոգևորականների հետ կապված էլ բոլորի համար չի։ Ես հոգևորականներ եմ ճանաչում, որ ինձ համար օրինակելի անձնավորություններ են, իրենց գործով, իրենց համեստությամբ, իրենց ժողովրդականությամբ, բայց չգիտես ինչու, քանի որ ընդհանուր մթնոլորտը այդպիսին չի, մեկուսացած եւ կարծես մի կողմ դրված լինեն։ Եվ ուրեմն թե հոգևորականների, թե աշխարհիկ անձանց մոտ այս խնդիրը ես տեսնում եմ։ Առհասարակ, այսինքն ճիշտ ասած, այս խնդիրը լայն հաշվով մեր ամբողջ ազգի մեջ եմ տեսնում։ Մեր եսը շատ բարձր է, շատ կարևորված է մեր եսը, հայ մարդը շատ է կարևորում, մի առանձնահատուկ խոնարհում ունի սեփական եսի հանդեպ, սա լավ բանի չի կարող բերել, բայց եթե պարզ մարդը չի կարող եւ չի իմանում ինչ կերպ կարող է շտկել իր որակները, ապա հոգևորականները պետք է լինեն այն օրինակը, այն դրական, համեստ, պարզ, լավ օրինակը ամեն ոլորտում, որ իրենց օրինակով սեփական հոտին ճիշտ ուղղություն տան եւ բարձրացնեն, սկսած ծխելուց, եթե հոգևորականը ծխի, որևէ կերպ, որևէ գաղափար, արդեն այդ հոգևորականից հոտի անդամը սովորելիք չունի պարզապես, ինչ պիտի ստանա ծխող հոգևորականից։ Այսինքն այս ամբողջ այս հուշերիս նպատակը լայն հաշվով մի փոքր
մեր համեստանալու եւ ավելի ազգային լինելու նպատակ ունի։ Ես շատ եմ ուզում, որ մեր հոգեվորականությունը 1700 տարիների ընթացքում տաքացրած իր ապազգային խրամատներից դուրս գա։ Լավ դիրքավորվել է, հասկացանք, տեսնում ենք, նկատելի է, ակնհայտ է, բայց դրա հետևանքով մեր ազգի արձանագրած հարատև նահանջն էլ ակնառու է։ Ուրեմն ազգային խրամատների մեջ պետք է փոխադրվել։ Այդ խրամատները չեն գոհացնում մեզ, դրանք ինձ գոնե չեն գոհացնում։ Ես ինչ որ ասել եմ, խոսքեր, որոնք ցավ են պատճառել որոշ մարդկանց, խոսքեր, որոնք ընդունելի են համարվել որոշ մարդկանց կողմից։ Ճշմարտությունը երբեմն ցավ է պատճառում, սա էլ պետք է նկատի ունենանք, բայց կարևոր է, որ հաղթահարենք այդ ցավը իշա մեր ազգի բարձրացման։ Շնորհակալ եմ ձեր համբերության համար։